1 300 000 հային ով ցեղասպանեց իր բնօրրանից տեղահան անելով։ Այդ հարցի պատասխանը ձեզ չի հետաքրքրում։ Իհարկե հետաքրքրում։ Բա որ հետաքրքրում է, ինչի նույն ջանասիրությամբ այդ հարցի հետևից չեք գնում։ Այդ հարցը ինձ ասեմ ավել, այդ հարցը ինձ ավելի շատ է այս պահին հետաքրքրում, քան այն ինչ եղել է 100 տարի առաջ։ Հիմնավորեմ, որովհետև այն ինչ եղել է 100 տարի առաջ, եղել է մեր թշնամու ձեռքով։ Այո։ Իսկ այն ինչ որ տեղի ա ունեցել վերջին 3 տասնամյակի ընթացքում, ցավոք սրտի, տեղի ա ունեցել հայի ձեռքով։ Հայի տականքի ձեռքով։ Մեր սխալները ընդունում եմ։ Թաթար մոնղոլական այդ արշավախմբի ձեռքով։ Ով ասեց, որ մենք սխալներ չենք ունեցել։ Ու իմ համար խնդիրը այդ դրա հետևից գնալն է, դրա հիմքերը տեսնելն է, դրա հիմքերի հետևից երբ որ գնում եմ եւ ուզում եմ տեսնել, թե պատճառները որտեղից ա գալի։ Ես լավ հասկանում եմ եւ չեմ խեղաթյուրում իրավիճակը, որ մեր առաջ սահմանը փակել է Թուրքիան։ Դա եղել է սանկցիոն գործողություն մեր դեմ։ Այո։ Որ մենք շրջափակման պայմանավորված սոցիալական ծանր վիճակում հայտնվենք, 80-ականների մետաղե ջարդոնները մեր ղեկավարները, չասեմ ավելին, էլի, մեծ սիրով կասեի, Ռուսաստանից փողը տան, վարկերի տակ մտցնեն, բերեն, Հայաստանի Հանրապետության քաղաքացին էլ սոցիալական ծանր բեռի տակ կքած շրջափակման պայմանավորված Հայաստանի Հանրապետությունից թողնի ու գնա։ Ինձ ավելի շատ հուզում է իմ հայրենակիցների ձեռքով ցեղասպանության, սպիտակ գենոցիդի ենթարկված մեր հայրենակիցները ու մեր հանրապետության ճակատագիրը առաջին հերթին։ Իսկ այն ինչ որ տեղի ա ունեցել 100 տարի առաջ, դա անքննելի է, դա միջազգային հանրության սեփականությունն է, տասնյակ պետություններ, անկախ ինքնիշխան պետություններ, հզոր պետություններ ճանաչել են հայոց ցեղասպանությունը, դատապարտել են հայոց ցեղասպանությունը, բայց մենք ինքներս մեր ներսում, մեզ համար չենք ընդունել, որ մենք ինքներս մեր ձեռքով մեզ ցեղասպանել ենք։ 1 300 000 մեր հայրենակիցների հեռանալը այստեղից ցեղասպանություն է, թող ինձ որևէ մեկը այլ բան չհամոզի։ Ու իմ խնդիրը ոչ թե 100 տարի առաջ իմ պապերին ցեղասպանության ենթարկված Յուսուֆի հետ է, այլ 30 տարվա ընթացքում իմ հայրենակիցներին բնօրրանից կտրած Սերժիկի հետ է, Քոչարյան Ռոբերտի հետ է, նախկին իշխանությունների հետ է։